Նորից շարունակելով օբյեկտների թեման, մենք գիտենք, որ իրենք շատ ծավալ ունեն։ Այսօր ուզում եմ մի քիչ խոսանք accessories-ների մասին, Գարիկը այդ accessories-ը օգտագործել էր, բայց տենց էլ հարց չտվեց ու չգիտեմ ճիշտ էր ջոգը ոնց է օգտագործը թե չէ։ Հիշում ես ոնց ես օգտագործը։ Հիմա քո օգտագործած accessories-ը Guardian, այս բանն է։ Ուրա։ Ես չի։ Ես էլ չի։ Այս գետն է։ Այս գետը accessory-ը։ Հեսա մենք keyword-ը ինքը։ Հիմա մենք կհասկանանք ինչա նշանակում accessory ու իրանց հետ ոնց կարանք աշխատենք։ Ուրեմն ժորդ, ենթադրենք ունենք մի հատ, ինչ ունենք, լավ, person, թե չէ մեթը, ասինք է մի, չէ ասինք լոկը մեկ իրան օգտագործեք, ունենք let, ունենք մի հատ object person, որ ունի name, ունի age, բայց հելը չէ, եկեք էս age-ը հելը չգրեմ, որ ունի մի հատ name պրոստը։ Հիմա այդ getter-ն ու այդ getter setter իրանք այդ accessories-ներն են։ Իրանց կարճ գրում ենք get կամ set ու թարգմանաբար եթե փորձենք նայենք get վերցնել, հա, set ոնց որ տալ, այն որ ասում են setup, ինչ որ բան setup ես անում, ոնց որ ինչ որ բան դու նախորդ ասում ես sense, հայերեն ասած թե ռուսերենից նաստրոյկա է սա, սեթափ է սա, ուշը։ Այս տարբերակով հիմա եկեք մենք իրանց հետ մի քիչ ծանոթանանք։ Ունենք սենց get, որը ոնց որ Գարիկը գրել էր meta, որը իրանից վերադարձնում է, լավ էլ ինչը վերադարձնել է, ասենք console log-ը անում, console log-ը անում, ասում է բարև getter-ի կողմից։ Հիմա մենք ոնց կարանք ես getter-ին դիմենք։ Մենք կարանք իրան ասենք person get med, այսենց ոչ այդ ֆունկցիայի կանչի չդնենք, ինքը ստեղ property-ա դարձում էլի։ Իրան այսպես դիմենք person get med ու տենանք ինչա կատարվում։ Ասում է hi from getter։ Այս get-ը ժողովուրդ ստեղ ոչ մի պարամետր չի ստանում։ Ինքը այստեղ ոչ մի պարամետր չի ստանում, ինքը արժեք է վերադարձնում։ Ունենք նաև մի հատ set, որը setter-ն է, որը նորից, որի անունը met է, get met, set met, հա, ասենց ինչ որ խառախշտիկ բան ստացվա, որը ասում Արտուրիկ է, ոչ ասենց ինչ որ բան ստացվա, Արտուրիկ չի գիտեմ թե ինչ է, հումոր էր ասում նա, ինչ է։ Հիմա set-ը guardian ստանում է ինչ որ արժեք, ու այս set-ի մեջ այս արժեքի հետ մենք կարանք ինչ-որ մի բան անենք, բայց եկեք այս մեթը մի քիչ այդքան մեթ չանենք, ստեղ անենք ենթադրենք age, հա, ստեղ էլ անենք age, հիմա տենանք ինքը էլի նորմալ աշխատում է, refresh ենք անում, նորմալ աշխատում է։ Հիմա ժորդ, այս get-ը վերադարձնում է մեզ արժեք, set-ը այդ արժեքը կարա փոխի, set-ով մենք կարանք այդ արժեքի հետ ինչ-որ մի բան անենք։ Հիմա համոզենք դրանում ու եկեք ստեղ այս get-ը, այս մեր getter-ը մի քիչ խելացի գրենք, լավ ճիշտ գրենք, որ հասկանանք ովում բարեկամնա, ստեղից կարանք մի հատ return անենք this get age-ը, որ ստեղ մենք age-ենք ունենալու,
Այսի հիմա սենց սենարով գնում ենք, ասենք սենց, այս սենց, հիմա տարբերությունը որն է, այս գետրի ու սետրի, ռուսեն ասի, գետր ու սետր, հա, իրանց այս անունը, այս age-ը, չի կարա նույնը լի, ինչ-որ այս property անուն age-ը, այսս չպտի լինի, դրա համար ես ստե կարա մի հատ այսենց underscore դնեմ, կամ պրոստը մեծատարով գնեմ, կամ ուրիշ մեմ, որ այս այս age-ն ու այս getter setter-ի age-ը իրարից տարբերվեն, իրանք նույնը չեն, ու ստեղ դնեմ return underscore age, հիմա որ սենց նայենք, ստեղ console log-ի մեջ վեկալ ենք այս age-ը, console log, get age-ը, մեզ վերադրսուց այս 20-ը, հիմա այս age-ը ժողով, մենք դիմել ենք այս getter-ին էլի, ոչ թե underscore age-ին, հիմա որ այս underscore age-ին դիմենք, էլի նույն բանն է ադրելու, էլի տարբերություն չկա, էլի 20-ը, տարբերություն չկա, հիմա տարբերությունը այն է, որ այս setter-ով մենք կարանք մեր age-ը փոխենք, կարանք ստեղ ասենք this, այս ենց underscore age-ին վերագրի value, այս value, այդ նշանակումը որ մենք կարանք ստեղ մի հատ այս ես բանանենք, ասենք person get age վերագրած 29-ը, ու նորից մի հատ console log անենք, person get age-ը, մի հատ տպեց 20, մի հատ 29-ը, հիմա ստեղ հարցեր, ես սպասում որ հարցեր, ոնց որ չենք ջոգեր ինչա կատարում, հարց տվեք, ոչ թե նոր արժեքա վերագրել, փոխել է իրականում, հիմա որ ես ստեղ մետ console log անեմ, նայ, ստեղ պրոստը console log եմ անում մեր person-ը, ստեղ էլ էլի console log եմ անում մեր person-ը, ստեղ name rockstar ajax, այս underscore age 20, ստեղ 29-ը, այսքան ինքը փոխել է, փոխել է, գարջը, հիմա այս եղանակով նայք ինչա կատարում ժողորդ, այս set-ը ասումա այս this underscore age-ին վերագրի եկած արժեքը, այդ value, գետը ասումա վերադարձլու այս underscore age-ը, այսքան այս, բայց մենք ստեղ իրանց դիմում ենք այս age-ով, էլ այս age, որ ստեղ որ գրել ենք այսենց person age, վերագրած 29-ը, այս նշանակումա, որ մենք ես ստեղ ես setter-ն ենք անչը, այս setter-ը, այս setter-ին փոխանցել ենք ես value-ն դարելա 29-ը, ինք է եկելա ես this underscore age-ին այստեղ, վերագրելա 29-ը, հետո մի հատ էլ ստեղ ասել ենք person get age-ը կանչի, getter-ն ենք արդեն կանչը, այս getter-ն էլ վերադարձնում է this underscore age-ը, այսինքն ես, իրանք կոչվում են accessor-ներ, այսինքն իրանք մուտք ունեցող գործիքներ են, հա, accessor-ը, access ունեն իրանք, այսի այս տարբերակով, հիմա մենք կարանք նաև այս սենց մետ օրինակ եմ բերում, ինչ-որ abstract, որ այս մենք կարանք ջոգենք, որ այս մեր ուրեմը բանը, այս set-ը դարդա մի քիչ խելացի էլի, հիմա ասենք, ասում ենք, եթե այս value-ն փոքր է 0-ից, եթե ասում ենք փոքր է 0-ից, ստեղ տալիս ենք 0, ու ասում ենք, հակառակ դեպքում, եթե value-ն մեծ է 120-ից,
տալիս ենք 120, հակառակ դեպքում տալիս ենք value. Ահա։ Այս նշանակում է, որ մենք մտածում ենք, որ մի հատ rockstar կա, ինքը չի կարա 0-ից ցածր լինի, ծնված չի լինի, հա։ Ու չի կարա 120-ից բարձրանա, որ 500 տարի չնաս կարա, 500 տարի գնիստը։ Հա։ Ասում ենք 120 տարի, հիմա այդ նշանակումը որ մենք ստեղ ասենք person get age ու վերագրենք 500, հիմա ինքը տենանք մեզ ինչ է վերադարձնելու։ Մեզ վերադարձնելու 120, այսինքն մեծ արժեք է տվել, ամենամեծ արժեքը վերադարձել է, այսի այս սեթի հետ կապչում, այստեղ մենք if ենք դրել, if-ով քննարկել ենք, if-ers ենք արել եւ այլն, այն սևակի ու սոսի սիրած տերնարնի օպերատորն է, այս if-ը կարճ if-ն է։ Մենք կարանք սա սարքենք խելացի էլի, այդ սեթերին ասենք դու սենց քեզ պահի ու մենք համոզված ենք, որ կալաստելնի ասենք մինուս 500, ինչ մինուս 5 կամ մինուս 500, ստեղ էլ պտիտա 0, որ չի կարա տես թիվը լինի էլի, էսի էս տարբերակով։ Հիմա Ժորջ ջան, այս accessory-ներից հետ կապված, ասենց ոնց որ խոսացինք այսքանը, ու հիմա ուզեմ մի հատ ուրիշ բանի մասին խոսանք։ Մենք գիտենք, չէ՞, որ օբյեկտները ունեն property-ներ ու value-ներ։ Այն որ ասում ենք key value, հա, հիմա այս name-ը, այդ property-ն է, այս rockstar-ը իր value-ն է, իր արժեքն է։ Բացի դրանից, ճիշտ, բացի այս, որ property-ները ունեն արժեքներ, value-ներ, օբյեկտներում property-ները նաև ունեն ուրեմն attribute-ներ։ Այդ attribute-ները տեսնելու համար մենք կօգտագործենք մի static ֆունկցիա, որը օբյեկտների վրա օգտագործվում է, ու այդ attribute-ներին մենք կծանոթանանք։ Հիմա ո՞նց անենք, որ այդ attribute-ները տեսնանք։ Ուրեմն այս global օբյեկտի վրա կանչում ենք get on property descriptor, այս descriptor-ը հենց այդ attribute-ներն են, էլի, այդ attribute-ների համախումբն է։ Այստեղ առաջին պարամետրով ինքը ստանում է person-ը, երկրորդ պարամետրով ստանում է end property-ին, որի descriptor-ը ուզում ենք տենանք, այսինքն ենթադրենք name-ը։ Հիմա եսի դնենք console-ի մեջ, ու տենանք մեզ ինչա վերադարձնում։ Մեզ վերադարձնում է մի հատ value, որը rockstar-ը, այդ property value-ն, հա, այդ name-ի value, այսի rockstar-ն է։ Ստեղ երևում է, ասես թե մի հատ է մեծ ասեմ։ Այսպես։ Երևում է։ Մի հատ ունենք guardian, քեզ գիտեմ չի երևում։ Մի հատ ունենք writable, մի հատ ունենք enumerable, ես չեմ կարող միշտ ես բառը ասեմ, մի հատ ունենք configurable։ Այս սրանք, ճիշտ, իր attribute-ներն են, որոնց հաշվին մենք կարում ենք ջոգենք, այս attribute-ի մեջ կարենք ինչ-որ բան ավելացնենք, ինչ-որ բան պակասացնենք, կամ ինքը եւալ։ Հիմա default բոլոր property-ների այս բոլոր attribute-ները default-ով true-ն է։ Այդ նշանակում է, որ մենք կարանք չէ ստեղ հանգիստ վեկալենք, նայեք, այսպես մի հատ բան ունենք, գրենք person get name-ը, վերագրենք ուրիշ rockstar license, ու այսի նորից մի հատ կանչենք ստեղ ներքևը։ Հիմա տենանք ինչա կատարվում։ Մի հատ գրեց rockstar, մի հատ գրեց ուրիշ rockstar, հիմա կասենք մեզի էսի ինչի համար է պետք, չէ, ասենք լավ, ջոգեցինք, այս writable-ը նշանակում է ինքը իր վրա կարանք
նոր արժեք ավելացնել, թե չէ, իսկ կարանք իր վրա գրենք, թե չէ, էլ այդ ավելացնել, ոնց որ իր վրա գրենք նոր արժեք։ Այս enumerable-ը նշանակում է, որ այդ property-ն, որ կա, ինքը հաշվվող է, թե չէ։ Իրան տենում ենք, թե չենք տենում։ Այս configurable-ն նշանակում է, որ ընդհանրապես մենք կարանք իր այս մնացած attribute-ները փոխենք, թե չէ։ Հիմա հասկանում ենք պրակտիկով այդ ինչա նշանակում։ Այդ նշանակում է sense մի բան։ Հիմա եթե ես այս console-ից առաջ այս get_on property descriptor-ը հասկացանք, որ ինչա վերադարձնում, հիմա ունենք մի հատ եւս static ֆունկցիա այս օբյեկտի վրա, որը կոչվում է define property։ Ու այս define property-ն ստանում է իրեք արգումենտ, առաջի արգումենտը ստանում է այս person-ը, այսինքն երկրորդ արգումենտը ստանում է այդ property-ն, որը ուզում է գտնի։ Այս define property-ն ոնց որ գտի այդ property-ն, ու երրորդ պարամետրով ստանում է destructor-ը։ Հիմա destructor-ը, descriptor, այս descriptor-ը, այս որ ինքը ստեղ ստացել է օբյեկտով, էլ այսի, այսպես պատկերացեք, օբյեկտ է ստացել մի հատ descriptor։ Հիմա այս descriptor-ը ոնց որ այս ստեղ որ արել էին get on property descriptor, ինքը մեզ բերել էր, չէ՞, name-ի value-ն եւալ հիմա այստեղ մենք կարանք այդ արժեքները փոխենք։ Հիմա կարանք ունենանք այդ value, որին տանք, ի՞նչ տանք։ Այսպես մի հատ արժեք տանք։ Այստեղ հələ այս մի հատը sense comment-ը, որ հետո էսի նայենք, էլի։ Հիմա այստեղ կարանք տանք, ենթադրենք այս writable-ը կարանք տանք false, որ քանի որ սաղ այդ attribute-ները default-ով true են, եկեք սաղին false տանք, էլի։ Կարանք տանք այս այսրան, չեմ ուզում անուն ասեմ, աշկի չեն ասեմ, false, ու կարանք այս configurable-ին տանք էլի false։ Հիմա տենանք այս նույն տարբերակով ինչա վերադարձնում։ Սկզբից ինքը Rockstar-ն է, այսսանք բոլորը true են, հետո Rockstar GS-ն է, այսսանք բոլորը false են։ Այս ինչա նշանակում։ Հիմա եթե դաժե եկեք այս sense ասեմ։ Հիմա եթե այստեղ այս writable-ը false է, ես այստեղ իր name-ին ուզում եմ վերագրեմ ուրիշ Rockstar, ու տենանք ինչա կատարվում։ Ինքը չփոխեց այդ արժեքը, այսինքն ինքը ասում է, որ իր վրա չես կարա գրես այդ property-ի վրա նոր արժեք, չես կարա փոխանցես, այդ writable-ը հետա նշանակում։ Ահա։ Հիմա ահա attribute-ները բան մենակ true false են իրանց արժեքները։ Հա։ Այս value-ից բացի մնացածը true false են։ Հիմա որ այդ ռիբրանդինգը։ Ես էլ չեմ կարող։ Ես պրոստը վիբրատոր լսա, չէ։ Writable option դենս։ Հիմա որ ըստ գրենք true, շատ ճիշտ նկատեցիր, Սևակ ջան։ Ու ստեղ sense անենք, ինքը դարավ ուրիշ Rockstar, այսինքն ինքը թողեց, որ մենք այդ օբյեկտի այդ property-ի վրա նոր արժեք վերա, նոր արժեք գրենք, հա, գրենք այդ writable-ը, write, որ ասում է, այս է տարբերակով։ Հիմա ժողովուրդ, ունենք sense մի հատ բան, ենթադրենք այս name-ի տեղը, եկեք ստը գրենք, այս name-ի տեղը ունենք մի հատ gender, ուստեղ ասում ենք gender-ին վերագրի
Այսպես։ Ստանդարտ օրինակը էլի։ Այստեղ էլ ասում ենք gender։ Այս նույն տրամաբանությամբ ինքես gender-ի վրա չվերագրես, ասեմ վերևինը փակեմ, այսպես, որ մեզ չխանգարի, էլի։ Հիմա այս կասեք բալավ, այս gender-ը մեր օբյեկտի մեջ չկա, չէ՞։ Բայց ոնց ստացվեց, որ մեր օբյեկտի մեջ այդ gender-ը չկար, բայց մենք որտեվ էս define property-ին այդ հատկությունը ունի, մենք կարանք չունենանք այդ օբյեկտը, այդ property-ն չունենանք, բայց այդ property-ն essence-ը սարքենք։ Այս նշանակում մենք այդ property-ն սարքեցինք, հիմա որ մենք ստեղ մի հատ console log անենք, մեր person-ը, մի հատ տենանք ինչա տպում։ Ուրեմն մեր person-ը տպում է gender-ը։ Այս gender-ը բերեց։ Հիմա որ ասենց էլ չէ բերում։ Այս էլ իր արժեքն է բերում, ճիշտ է։ Հիմա որ պրոստը մի հատ այսպես դիմում ենք, տենանք էլի բերում է թե չէ։ Դիմում ենք gender-ին։ Էլի բերում է, սաղ բերում է, օքեյ է։ Հիմա նայք ժորդ, այս տարբերակով մենք հայտարարեցինք նորը, ու այս մնացածին ասացինք, որ բայց դա մի բան չեմ հասկանում, այս, հա, հա, սրանից հետո, որ միատել ենք այս հենց անում, ու ասում ենք եսի մինչ, միատել նորից ենք այսի տպում, տենում ենք, որ էլի չի փոխել, այս սկզբից, որ փոխել էր այստեղ, հա, ինքը դա էլի նորստեղ հայտարվել է, այստեղ չփոխես, որտեվ ասում են writable-ը false, չի փոխում։ Ահա, հիմա հիշում եք ճիշտ, որ ասում էի այն for-ից, որ այն ինը, որ կար, այն ին օպերատորի հետ ծանոթացանք, չէ՞ մենք, որ եթե այդ նորը խոսացինք, որ այդ ինը ցույց է տալ այդ property-ն կա թե չկա, ճիշտ է։ Հիմա հիշում եք, որ մենք խոսացինք ուրեմն բաներից, ասացի, որ այդ for in կա, չեն for off-ի վաղ, ասացի, որ for in կա, ու այդ օբյեկտներից, որ խոսանք, այդ in օպերատորից էլի խոսալու ենք։ Հիմա այդ նշանակում է, սա էս մի բան, ժողովուրդ, որ ունենք մի հատ for, որին ասում ենք property in person, ու ասում ենք console log-ը, console log-ը property-ն, այս in-ը գնում է վեկալում է այս person-ի բոլոր property-ները ու console log-ը անում։ Հիմա, որ refresh եմ տալի, տենում ենք, ունենք name, underscore age, ունենք age at getter-ը, բայց gender-ը չկա։ Այս gender-ը չկա, ինչի համար, այս, որտև այս innumerable-ը false-ը, ինքը այս, եթե writable-ը նշանակում էր, որ կարանք գրենք իրա վրա, այս մյուսը, innumerable-ը նշանակում է, որ ինքը հաշվել է, թե չէ, իրան տեն կարանք հաշվենք, թե չեն կարա, որպես property, հիմա եթե այստեղ սարքեմ true, ստե gender-ը կգա, այսքան մենք կարանք object-ի ինչ-որ property փակենք, իրան ոչ պետք չտենա, այս ինչ-որ էլի տենց private սարքելու ինչ-որ ձևա, այսի ես եղանակով, ժողովուրդ,
Es ist eine Hammerlappe. Es ist nun Talberakov, es ist vor in die Bahnhof. Man kann nicht mehr Oktagord sein. Eis ist mir ein Bahn. Kann Konsolog, es funktioniert, man kann hier allein sagen, was denn ich hätte. Aber hier schon mal. Hier schon mal. Es kies funktion. Sagen was denn nicht, Dr. Gorzelen. Ja, wer das tun, ihre Kehre. Immer wo ist der Refresh-Tank? Wer das tun, sagen was sie das kommt, die Kehre. Sagen was sie das kommt, immer wo es ist, es ist Arken Kelly Falls. Arken Falls, es gehen da rein, die chillen. Wo nicht, als innumerable. Es war so Herthof genommen, gell? Writable, ich kann gar nicht innumerable, ich kann gar nicht immer configurable. Als configurable, Jörg, ne Schanakuma, jeder Inke, Forza, immer sechs Mihat Bank an Kanonst, delete, was ein Person, get, gender, Usterassen, Console Log. Wo ist ein Person? Geht. Gender. Es delete man gideng, chabur. Inke. Et property gingumer. Hima denen gingela teche. Chi ginge. Chi wolle wetter wet configurable false. Ina chenkala mit gingeng prosta. Eti meg aschatanki zev. Wie für configurable. Falls ich immer wollte, sage ich true. In Kassel undefined wird das Gender Tuning. Cheat, du Gingivelle. Undefined, immer wollte Head Bank Falls, usted mit Wishbam Portsenk. Portsenk, Eisens Objective La, Aneng Define Property. Aseng Person, Ster Aseng Gender. Ich habe einen Descriptor und einen Writable. Sarki true. Ich kann einen Zara, wo ich einen Karan kriege. Hier ist es nicht so. Ich habe einen Porzen, Steph. Es Person, Cat, Gendering. Weder Gedenk, Sens, Eisens. Uster, et tapenk, den ein Kinschatapum. Asma. Type error cannot redefine property gender. Es ist eher der Hash, finale Error am Estalli, wird der Asma. Որ ես configurable false ա, դու իրա մնացած բոլոր բանդրը չես կարա փոխես, այսինքն այդ նշանակումա որ, ասմա եթե ստվ writable false ա, այդ ոնց որ configuration է էլի, դու չես կարա իրա writable սարկես true կամ innumerable սարկես true, որ իրան տենան, եթե ուզում ես տենց ist das stark das true eli eli es ist даже капел чуныр а айсенс а es tal birakov ու մենք ցանոթացանք getter-ի ու setter-ի հետ հասկացանք իրանք ոնց են աշխատում ցանոթացանք ուրեմն օբյեկտի property attribute-ների հետ ոնց իրանք գտնենք ոնց կարանք իրանց տենանք այս եղանակով այդ get-on property descriptor այս define property-ով հասկացանք ոնց կապնենք այդ օբյեկտի այդ property descriptor-ին ինչ-որ արժեքներ փոխենք ու հասկացանք որ իրանք ոնց կարող աշխատեն ամեն մեկի ինչի համար նախատեսված ու էսի մեզ օգնում է իմանալ հասկանալ որ կարող է ինչ-որ մի case-ում մենք օբյեկտ ունենք
ու իրա ինչ-որ մի հատ property-ին ենթադրենք user ID-ին, չենք ուզում, որ ինչ-որ մեկը կամ մենք այդ user ID-ին փոխվին։ Կարանք այս նույն ձևով, descriptor-ով գնենք, որ user ID property-ին configurable, writable, false-ը, enumerable-ը կարանք դնենք էլի false, որ չերևա այդ user ID-ին վաբշե։ Իրանք մեզ կարան շատ տեղերում պետք են հենց այդ private պահը կազմակերպելու, ապահովելու համար ու ենթադրենք մենք մի հատ բազային օբյեկտ ունենք ու այդ բազային օբյեկտից ինչ-որ ժառանգ օբյեկտներ կա, որոնք օգտվում են այդ բազային օբյեկտի property-ից, հա, կամ երկու հատ կամ ինչ-որ երկու փոփոխական հղում են կատարում մի օբյեկտի վրա, հիմա չենք ուզում ախպեր, այն ինչ-որ մեկը փոխի սրան name-ը, կամ name-ը սարքի, չգիտեմ եսի ինչ, մենք կարանք այդպես կոնֆիգուրացիա տանք, որ ապահովագրված ենք, որ այդ property-ն չի փոխվելու։ Всё, այդ property-ն ոնց կա տենցա, այս եղանակով։